նախքան ուղևորների ժամանում եմ, արդեն հավաքում է ինֆորմացիա ժամանող ուղևորների մասին, ինչպես նաև վայրերից հետո մեր բժիշկ համաճարակաբանները մոտենում են ինքնաթիռին և ինքնաթիռի անձնակազմից ևս մեկ անգամ ճշգրտում ինքնաթիռում գտնվող ուղևորների առողջական վիճակի մասին. Եթե թռիչքի ժամանակ ուղևորների շրջանում առողջական խնդիրներով ուղևորներ չեն լինում, այդ ժամանակ արդեն տրվում են համապատասխան փաստաթղթեր ստորագրելու ու դրանից հետո նոր ուղևորները թույլատրվում են ինքնաթիռից դուրս գալ։ Դրանից հետո ուղևորները գալիս են, անցնում են հեռարար ջերմաչափում, նշված սարքերով, ինչպես նաև մենք ունենք ստացիոնար ջերմաչափ, որոնց միջոցով ջերմաչափում են առանց որևէ կոնտակտի, լրացում են հասցեական քարտեր և ինքնամեկուսացման մասին ծանոթագրել, այսինքն ժամանող ուղևորները տեղեկացվում են ժամանումից հետո ինքնամեկուսացման պայմանների մասին և ստորագրում են փաստաթուղթ, որ իրենք պարտավորվում են հաջորդ 14 օրերի ընթացքում գտնվել ինքնամեկուսացման պայմաններում։ Ժամանման սրա մտնելուն պես ախտահանվում են մեր հայրենակիցները վերադարձած և իրենք և իրենց ուղեբեռը, իրենց ձեռնոցները և դիմակները փոխվում են նորով, մոտենում են սեղանիքներին, որտեղ հատուկ ծրագիր ներբեռնվում են իրենց տվյալները, իրենց ինքնամեկուսացման հասցեները ու այդ ընդհանրական բազայից տվյալները բաշխվում են առողջապահական համակարգ, այն և ոստիկանություն։ Մեր կամավորները 2 ամսից ավելա արդեն մեր հետ են, կարանտինում էին իրենք, իրենց ծառայությունը մատուցում, զարմացած ենք իրենց ոգով, իրենց արագ կողմնորոշվելու ունակություններով։ Ես լինելով ապագա բժիշկ, ընտրելով այս մասնագիտությունը, չէի կարող ես ծանր պարագայում չօգնել։ Ամենաոգևորիչը, երբ որ մարդկանց տալիս ես այն ամենի ինչի համար եկել ես այստեղ, օգնում ես իրենց ու իրենք կրկնակի, քառակի իրենց պահվածքով, իրենց խոսքերով ուղղակի շնորհակալ են լինում քեզ։ Ցանկությունը շատ մեծ է օգնել, ինչ որ ներդրում ունենալ։ Կյանքին մեծ, շատ ահռելի մեծ ինքը փորձ է տալիս։ Մեր բնակչության օգնելը մեծ կարևոր գործ է, կանխելու տարածումը նաև մեծ գործ է ու այս վիճակից ինչքան հնարավոր է քիչ կողոցներով դուրս գալը։ Որդորում ենք բոլորին մնալ տանը և հետևել հակահամաճարակային անվտանգության կանոններին։ 60 օր կամավորական աշխատանքի մեջ եմ եղել, որից 15 օրը դրական արժեքով տեղափոխվել է հիվանդանոց, հիվանդանոցային պայմաններում էի, ծանր կլինիկական նշաններ ունեի իհարկե, սակայն վերականգնվեցի շուտ, այնուհետև նորից ինքնամեկուսանալուց հետո, եռակի տեստավորումից հետո, բացական արժեքով նորից վերադարձա կամավորական աշխատանքի։ Քաղաքացիները օդանավակայանից դուրս գալուց հետո հենց դրան մոտ իրենց դիմավորում են հատուկ նշանակված մարդիկ, ովքեր որ կցված են իրենց այս տարածքային ավտոբուսների։ Մեկուսացվածներին ուղեկցում ենք բոլոր Հայաստանի բոլոր մարզերում, այդ թվում մինչև Արցախ։ Ուղեկցողը արդեն անձի հստակ հասցեն իր տարածքի հստակ տեղակայումը, արդեն ուղարկում է մեզ, որպեսզի մենք տվյալները փոխանցենք Արմեդ ծրագրին և Արմեդ ծրագրում հստակ հաշվառվի այն վայրը, որտեղ անձը մեկուսացվել է։